Ուրեմն բարև բոլորին, ես Ալինան եմ։ Սիրելի հետևորդներ, եթե հիշում եք, անցած վիդեոյում մենք ահա այսպիսի մի բան գտանք, ովքեր չեն նայել, ապա մտեք նայեք, հղումը կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Եվ մենք այդպես էլ տուն չմտանք, որովհետև դուռը փակ էր։ Իսկ հիմա, սիրելի հետևորդներ, ես դուռը կարողացել եմ բացել, ուստի և մենք կարող ենք այստեղ մտնել։ Հիշեցնեմ, որ այստեղ այս հատվածը կոչվում է Անտառուտ, ու ահա այստեղ մենք ինչի էի ուզում մտնեի, նախ սունդուկի համար, երկրորդ շատ ինձ տարօրինակ թվաց, և ես հիմա կարող եմ մտնել այստեղ արդեն, սկսեմ նայեց, որ դատարկ տուն է, մեծ պատուհաններով, ինչ է գրված այստեղ, ոչինչ, պարզապես նշան, որ բացենք սունդուկ, գիրք, ինչ է կոչվում, գիրքը, սիրելի հետևորդներ, կոչվում է Sad Book։ Այս աշխարհը ստեղծել եմ 1402 Սիրելի հետևորդներ, սա իմ գրած գիրքն է, որը ես ստեղծել եմ այս աշխարհը, որը ես ստեղծել եմ այս աշխարհը ստեղծելուց։ Տեսնենք ինչ եմ գրել այնտեղ։ Այս աշխարհը ստեղծել եմ 14.02.2026 թվականին։ Կորցնելուց հետո իմ 2 տարվա աշխատանքը, ես չկարողանալով մոռանալ դա ու անցնել առաջ, ես որոշեցի ստեղծել նոր աշխարհ, որում կլինեն իմ լացեր ու պահերի որոշ պաստրոյկի։ Արի անցյալը չմոռանանք, բայց և պինդ չպահենք այն։ Դուրս այ տնից ու գնացինք։ Իսկ թե ուր, դու որոշիր։ Սիրելի հետևորդներ, այս գիրքը ես գրել եմ հենց աշխարհը ստեղծելուց։ Ովքեր չգիտեն, թե ինչու եմ նոր աշխարհ ստեղծել, ապա կարող եք նայել ահա այս վիդեոն, որը նույնպես կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Իսկ իմ այսօրվա վիդեոն, սիրելի հետևորդներ, այսքանն էր։ Այս գեղեցիկ արևամուտի ֆոնի տակ կարելի է ավարտել։ Կարող եք screenshot անել, եթե ձեզ դուր է գալիս, ինձ դուր է գալիս, ես անպայման կանեմ։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, այսօր այսքանը։ Պակա-պակա բոլորին։ Ի դեպ, կարող ես մտնել իմ Telegram ալիք, այնտեղ ամենաառաջինը կիմանաս ամեն ինչի մասին, հղումը նկարագրության մեջ։